Պարոն Վարչապետ, բազմաթիվ են եղել հրապարակումները այն մասին, որ պետական համակարգում ծրարով աշխատավարձ ստանալու դեպքեր են արձանագրվում, և նաև դուք եք անդրադարձել ձեր ելույթներում նմանատիպ ձևակերպման։ Օրինակ, մեկ տարի առաջ կառավարության ծրագիրը ներկայացնելու ժամանակ արժանապատվությունից նշեցիք, որ պարիքավաճառներ ստացող պաշտոնյաները 1.5 տարի առաջ ծրարով փող են ստացել։ Ակնհայտ է, որի տարբերություն մասնավոր համակարգի պետական համակարգում ծրարով փող ստանալը դա համակարգային կոռուպցիայի նշան է, և ես ձեզ խնդրում եմ պատասխանել, թե արդյոք այս երկու տարվա ընթացքում իրավապահ մարմինները զբաղվել են ձեր այդ հայտարարությամբ, և որևէ նման կոռուպցիոն բացահայտում իրականացվել է, թե ոչ, մասնավորապես արդյոք պարզել են, թե որքան են և ովքեր են ստացել նման գումարներ, ինչքան են ստացել և ամենակարևորը ումից են ստացել։ Եթե ոչ, արդյոք պատրաստ է ԿԱԱԾ-ին հանձնարարել զբաղվել այդ գործով, մասնավորապես հարցաքննել նախկին բարձրաստիճան պաշտոնյաներին, առնվազն տալով այդ պարզ հարցը, թե արդյոք իրենք փող ստացել են և ով է տվել դա։ Եվ այս առիթով նաև մի ենթահարց եմ ուզում հնչեցնել, նաև ձեր կառավարությունում կան նախարարներ, ովքեր նախորդ իշխանությունների ժամանակ զբաղեցրել են բարձրաստիճան պաշտոններ, պաշտոնատար անձիք են եղել, նախարարներ են աշխատել, ինձ հետաքրքրում է, արդյոք նրանք մաս են կազմել այդ համակարգային կոռուպցիային, և որևէ ձևով, արդյոք դուք ձեր նախարարներին այդ հարցը ուղղել եք, թե ոչ, և ինչ պատասխան եք ստացել, եթե ուղղել եք։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Թանդիլյան։ Կարող եմ ասել հետևյալը, ես վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո այնքան հայտարարություններ եմ արել, որ ակնհայտորեն իրավապահ մարմինները չեն հասցնում դրանցով զբաղվել, և ես էլ իմ դժգոհությունն եմ արտահայտել մի քանի անգամ, որ իրավապահ մարմինները ոչ ամբողջ ծավալով են իրականացնում այն հակակոռուպցիոն քաղաքականությունը, որը ես ակնկալում եմ, որ պիտի իրականացվի։ Ինչ վերաբերվում է այսօրվա կառավարության անդամներին, ես դուք ասացիք, որ այդ թեմաներով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները, ես ճիշտն ասած նախարարներին հարցաքննելու սովորություն չունեմ և անկեղծ ասած ցանկություն էլ չունեմ, և երբ որ իրավապահ մարմինները ի վերջո այնքան արդյունավետ կլինեն, որ կհասցնեն իմ բոլոր հայտարարություններով զբաղվել, կարծում եմ դա կնշանակի, որ մենք համակարգային լուրջ հաջողությունների ենք հասել։ ամեն դեպքում շնորհակալ եմ, որ ևս մեկ անգամ բարձրաձայնեցիք այդ հայտարարությունը, և հանձնարարելու կարիք չկա, իրավապահ մարմինները պետք է դրանով զբաղվեն։ Բայց մյուս կողմից ուզում եմ ասել հետևյալը, պետք է նաև արձանագրենք, որ նման պրոցեսը տեղի է ունենում, կարող է տեղի ունենալ երկու մարդու միջև, և այդ պրոցեսների բացահայտման հետ կապված ամեն ինչ չէ, որ այդքան հեշտ է, նույնիսկ ամենա զարգացած իրավապահ համակարգում համակարգ ունեցած երկրներում։ Ես կարող եմ ասել, որ համենայն դեպս այն պահին, երբ ես նման հայտարարություն արել եմ, երբ դեռ դրանից էլ շատ առաջ, այդ երևույթը արդեն իսկ դադարեցված է եղել, համենայն դեպս բացառվել է նման երևույթի գոյությունը, և եթե հանկարծ այդպիսի տեղեկություններ ունենաք, խնդրում եմ անպայման հայտնեք դրա մասին, որովհետև այդպիսի բան չկա և պետք է չլինի։ Արձագանք, Տիկին Թանդիլյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, գիտեք, ես շատ ուշի ուշով հետևում եմ ձեր հայտարարություններին, և երբ որ դուք խոսում եք նախկին կառավարություններում նախարարներին ծրարով փող տալու մասին, այսօրվա նախարարները առնվազն ձեր ենթականներն են, և ոչ թե հարցաքննության մասին էի ասում, այլ տարական հարց տալու ձեր ենթակային, արդյոք նման բան եղել է իրենց հետ, թե ոչ, և ումից, եթե այո։
կամ չի եղել։ Ես ցավում եմ լսում, երբ որ օրինակ դուք հայտարարում եք, որ իրապահ մարմիններում կան դավաճաններ եւ ոչ մինչեւ այդ, ոչ էլ դրանից հետո այդ մասով որևէ մեկ այդ հայտարարության հետևից չի գնում, որովհետեւ ես կարծում եմ, որ վարչապետի մակարդակով նման որակի հայտարարություններ անելու պարագայում պետք է լինեն նախորդած կամ հաջորդած գործեր, բացահայտումներ, որ այ հենց սրա մասին էր խոսքը, եւ դրա համար ինձ գոնե հետաքրքրեր դուք ձեր պաշտոնի դիրքից, արդյոք այդ հարցը ձեր ենթականերին գոնե հարցի տեսքով տվել եք եւ պատասխան ստացել եք, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Տիկին Թանդիլյանին, բոլոր հայտարարությունների, այդ թվում ձեր ասած հայտարարություններին հետևում են գործողություններ, այդ գործողությունները պարտադիր չի, որ լինեն հրապարական եւ բաց, յուրաքանչյուր գործողություն ունի իր առանձնահատկությունը եւ նրբությունը, եւ դեպքեր կան, երբ որ բանը կարող է չհասնել բացահայտման բառից դատավճռի ձերբակալությունների կալանավորումների իմաստով, եւ դրա համար կարող են լինել օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Մի մասում մենք արդեն ունենք դեպքեր, երբ որ մեղադրանքներ են առաջադրված պաշտոնյաներին, մոտավորապես այդ կարգի մեղադրանքներով, եւ կարող են նաեւ քննության հետագա ընթացքը կշարունակվի։ Իսկ քանի որ դուք շատ եք ուզում, որ ես այնուամենայնիվ իմ կառավարության նախարարներին հարցնեմ, քանի որ դուք էլ եք իմ կառավարությունում նախարար եղել, ես հիմա ձեզ հարցնում եմ, Տիկին Թանդիլյան, եղել է արդյոք նման բան ձեզ հետ, թե ոչ։ Շնորհակալություն։